Provençal. Բարև ձեզ նորից հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, պարոն նախարար։ Քննարկում ենք այս շատ աբսուրդային թեման, որովհետև ազգային ժողովի կանոնակարգ օրենքը ընդդիմադիր ֆրակցիաներին հնարավորություն է տալիս հանդես գալ հարցապնդմամբ և նաև անվստահություն արտահայտել այս դեպքում կառավարության անդամին, և մենք ուզենք թե չուզենք պետք է անդրադառնանք այս թեմային և ավելի լավ։ Շատ է խոսվում կրթության ոլորտի ձախողման մասին, հնչում են ծայրահեղական գնահատականներ, բայց խնդիրն այն է, որ որևէ մեկը բացառապես ոչ ոք չի հիմնավորել իր մեղադրանքները կոնկրետ, էլ չասեմ ծանրակշիռ փաստերով կամ փաստերով առհասարակ։ Այն փաստերը կամ հիմնավորումները, որոնք շրջանառվում են, սուտ են, հորինված են։ Ես մի վարկած էլ ունեմ, որ մենք և դուք, հարգելի գործընկերներ, բոլորովին այլ կերպ ենք ընկալում նույն տեղում գրված նույն բանը և առհասարակ այլ կերպ ենք ընկալում իրողությունները։ Կրթության ոլորտում պլանավորում են տասնամյակներով և ցանկացած համակարգային բարեփոխում իր շոշափելի արդյունքները տալիս է 4-5 տարի անց։ Արայիկ Հարությունյանը նախարար է դեռ 2 տարի 4 ամիս 5 օր, և ես ուզում եմ հասկանամ, ստացվում է, որ մենք դեռ 1-2 տարի նույնաբովանդակ չհիմնավորված փաստարկներ պետք է լսենք, մինչև համակարգային շոշափելի արդյունքները, բայց սա չի նշանակում, որ մենք չպետք է արդյունքներ տեսնենք, պետք է տեսնենք և տեսնում ենք։ Դրա վառ ապացույցը կրթական ոլորտում կապիտալ ծախսերն են, ինչի արդյունքում կառուցվում են մոդուլային ժամանակակից դպրոցներ փոքրաթիվ համայնքներում երեխաների համար, գերբեռնված դպրոցների թիվը կրճատվել է էլեկտրոնային գրանցման համար, ժամանակը չի երիկում, որ շատ բան ասեմ, COVID-ի պայմաններում մի քանի օրում հեռավար ուսուցման մոդել սկսեց ձևավորվել։ Հիմա այս ամենը անտեսելով հնչում են իրականության մեջ գոյություն չունեցող փաստերի վրա հիմնված մեղադրանքներ, և ափսոս չկա ընդհանրակարգ, որով կարելի է անվստահություն հայտնել ընդդիմադիր ֆրակցիային, թե չէ ես հենց հիմա դա կանեի, բայց ես անվստահություն եմ հայտնում օրինակ ձեր հայրենի իմացությանը, որովհետև շեշտը օրինակ արա բարի վրա չի դրվում, և դա իմանալ գոնե պետք էր կրթության նախարարին անվստահություն հայտնելուց առաջ։ Պարոն նախարար, ձեզ հաջողություններ եմ մաղթում ձեր գործում և հեղափոխական արդյունքներ, շնորհակալություն։ Դուք ստորակետի հարցը կար։